գտնվում ենք այգու գրեթե կենտրոնում, մեր ձախ կողմում Golden-ի այգին է, աջ կողմում Gala-ի։ Արագածոտնի Կարբի գյուղում ավելի քան 45 հեկտար տարածքում Արլեամ ընկերության Ծիրանի, Խնձորի և Տանձի ինտենսիվ ու գերինտենսիվ այգիներն են։ Ինչ անում ես հաճույքով, դժվար չի լինում, դիմով ուղղակի պատասխանատու։ Փայլակը կատարում է ընկերության պատասխանատու աշխատանքներից մեկը։ Ուսումնասիրել են ինտենսիվ այգեգործության համաշխարհային փորձն ու թիմով իրականացնում են տեղայնացումը։ Գերինտենսիվ այգու տարբերությունը ինտենսիվից միայն 1 հեկտարի վրա տնկվող ծառերի քանակն է։ Այսինքն ինտենսիվի դեպքում տնկվում է մոտ 3000 ծառ, գերինտենսիվի դեպքում 4000-ից մինչև 4200 հատ ծառ։ Ծառից ծառ հեռավորությունը գերինտենսիվի դեպքում 67 սանտիմետր է։ Արլեամը 2016-ից աճեցնում է մրգերի համաշխարհային ճանաչում ունեցող տեսակները։ Տնկիները բերվել են Հոլանդիայից ու Իտալիայից 4 տեսակի խնձոր, 2 տեսակի տանձ և 4 տեսակի ծիրանի սորտեր։ Մեր ծիրանները բոլորը իտալական սորտի ծիրաններ են, բոլորը շատ քաղցր, համեղ, ապրանքային տեսքով, փոխադրման համար շատ հարմարավետ։ Խնձորները բոլորը համաշխարհային մեջ ճանաչում ունեցող տարածված Golden Delicious, Granny Smith, Red Delicious և Gala Schniga տեսակի սորտերն են։ Խելացի գյուղատնտեսություն, եվրոպական լավագույն տեխնոլոգիաներ, հակակարկտային համակարգեր, կաթիլային որոքում և որակյալ բերք։ Ինտենսիվ այգու կյանքը հաշվարկվում է մինչև 15 տարի։ Այս ծառերը 15 տարի հետո պետք է դուրս գան, իրենց փոխարեն նոր ծառեր տնկվեն։ 3-4 տարի հետո ամբողջ այգին կմտնի իր ամբողջ բերքատվության մեջ ու մենք հեկտարից կստանանք 50-ից 70 տոննա բերք։ Արլեամում կարողանում են որոշել անգամ այգում վնասատուների զարգացման շրջանն ու կատարել կանխարգելիչ աշխատանքներ։ Սա իրենց ենթադրումը մետեոկայան, որը փոխանցում է մետեո տվյալներ այգում ջերմաստիճանի խոնավության, հողի խոնավության, հողի ջերմաստիճանի քամու արագության ուղղության մասին։ Ինքը միացված է համապատասխան ծրագրի, որը ծրագիրը մեզ թույլ է տալիս կանխորոշել այգում վնասատուների զարգացումը տվյալ ժամանակի ընթացքում։ Ինտենսիվ և խելացի գյուղատնտեսության Արլեամի գործընկերը Ագբա Լիզինգն է։ Մեր գործընկեր Ագբա Լիզինգի կողմից տրամադրված տեխնիկաները մեր աշխատանքները դարձնում են ավելի հեշտ, հարմարավետ, առանց որի ինտենսիվ գյուղատնտեսությունը ուղղակի պատկերացնել հնարավոր չէ։ Արլեամը ներդրել է տեսակավորման եզակի արտադրական հոսքագիծ, կազմակերպել մրգերի արտադրման ամբողջ շղթան, աճեցումից մինչև բերքի սպառում։ Գտնվում ենք տեսակավորման արտադրամասում, Սառնայանից հանված խնձոր է, չտեսակավորված խնձոր է, լվացվելով գնում է դեպի տեսակավորման պրոցեսի հաջորդ փուլերը։ Այստեղ աշխատակից է, արդեն աչքով նայում է, անզեն աչքով տեսանելի խնդիրները, վատ խնձորը, այսինքն որը ունի problem, պարզապես դնում այստեղ ու խնձորը այստեղից հեռանում է։ Հոսքագծի ամբողջ կառավարումն իրականացվում է համակարգչից, էկրանի վրա երևում է տեսակավորման արագությունը, արտադրական սեղանների ծանրաբեռնվածությունը, մրգերի չափն ու ծավալը։ Մեր հոսքագիծը մեզ հնարավորություն է տալիս խնձորը և առհասարակ մրգերը տեսակավորել ըստ քաշի, ըստ կալիբրի, ըստ գունային երանգի և ըստ արտաքին որակական հատկանիշներ։ Սա սկանավորման խցիկն է, որի մեջ 6 հատու կամերաների օգտությամբ ամեն խնձորին ակնթարթում ստացվում է 64 կադր, որի օգտությամբ արդեն ծրագիրը հասկանում է խնձորի չափսը, քաշը, գույնը և որակական հատկանիշները, ըստ որի մեր պահանջներով տեսակավորվում է համաձայն սեղանի վրա։ Գործընկերոջ Ագբա Լիզինգի աջակցությամբ ձեռք բերված ավտոմատացման համակարգի շնորհիվ ստացվում է նաև վերլուծություն տարվա ընթացքում կատարված աշխատանքների մասին, ինչն էլ օգնում է պլանավորել արտադրական հաջորդ տարին։ Ագբա Լիզինգի օգնությամբ մենք ձեռք բերեցինք հոլանդական հայտնի Գրեֆա ֆիրմայի տեսակավորման հոսքագիծը, որը իր տեսակի մեջ բացառիկ է Հայաստանում։ Այս արտաքին որակական հատկանիշների տեսակավորող հոսքագիծ Հայաստանում միակն է, պարզապես անհրաժեշտ է մեծ ինտենսիվ այգեգործությամբ զբաղվողների համար։
միջազգային գործընկերները շատ են կարևորում արտահանված խնձորի միանմանությունը, որպեսզի այն լինի միաչափ եւ նույն որակական հատկանիշներ ունենա։ Արլեամը նախատեսում է զարգացնել ագրոտուրիզմը, հյուրերի համար կկազմակերպվեն բերքահավաքի աշխատանքներ, գյուղական մթերքների համտես, շինարարության մեջ է նաև հյուրատունը։